Ժողովուրդ ջան, իշմասին քաղաքում սկսվել են քաղաքացիական անհրաժանդությունները։ Նման կերպ մենք ուղղակի փորձում ենք արդարադատությանը ուշքի բերել, քանի որ այլևս այլ տարբերակ չկա։ Իշմասնում ամբողջով ին քաղաքը փակված է, պարալիզացվում են ամեն կողմից, քայլերտներ կազմակերպված։ Մենք չունենք ոչ մի բան մեր կառավարության դեմ, մենք մեր կառավարության կողմնակիցներն ենք, ուղղակի արդարադատության այն փաստը, որ նրանք թույլ տվեցին գեներալ Մանվերին ազատություն, թեկոս 25 միլիոն գրավով, Էջմիածինը դա չի հանդուրժում, եւ իր քաղաքացիական դիրքորոշումը հայտնում է քաղաքացիական անհրաժեշտության ակցիաներով։ Այստեղ են ամբողջ քաղաքի բնակիչները միահամուռ դառել են, ոչ մեկ ոչ մի խնդիր չի տեսնում նրա մեջ, որ պետք է ճանապարհներ փակվեն, բոլորը համամիտ են, որ գեներալ Մանվելը պետք է նորից ձերբակալվի եւ իրավունք ունի ազատության մեջ ոչ մի րոպե գտնվել։